19 տարեկան եմ։ Ահագին ժամանակ ա չափահաս, եկա էշ եմ, բայց բաներ կա, որ ինչ ուզում եք արեք, ես չեմ կարող ընկալեմ։ Գնյաց։ Երրորդ տեղ, ի՞նչ ա նշանակում, որ ես բժշկի առանց մամայի պետք ա գնամ։ Նախ ես խի էլ պոլիկլինիկա չեմ գնում։ Սկսենք հտեղից։ Վերջացնենք նրանով, որ բժիշկը ինձ այնց իմ անունը հարցնում ա, ես չեմ կարող պատասխանեմ։ Ուր մնաց ես իմ հիվանդությունը, ցավացող տեղը նկարագրեմ, որտեղ ա, ոնց ա ցավում, ես կարամ ամուսնանամ։ Ուրիշ բան, որ ես չեմ պլանավորում, բայց ես կարամ և դա օրինական ա, և մարդիկ ամուսնանում են 18 տարեկանում, 19 տարեկանում։ Միթե դա տրեշ չի, միթե դուք դա ընկալում եք։ Ես կարամ ընտրություններին մասնակցեմ։ Պատասխանատվության աստիճանը, որ իմ վրա դրված ա, իմ ձայնը որոշիչ ա։ Կարում եմ ընկալեմ, չեմ կարում։ Մեկ էլ չեմ հասկանում իմ տարիքակիցներին, որ կանգնում են դեմս ու սենց ամեն ինչ որոշված ա, ես քաղաքականությունից հեռու եմ։ Այ գյորմամիշ, ի՞նչն ա որոշված։ Եթե մի բան որոշված ա, դու մենակ գիտես, արի պատմի, ես էլ իմանամ։ Ես կոնկրետ ընտրում եմ ընտրելը։ Խորհուրդ եմ տալիս ձեզ նույնպես։ Այսօրվա համար այսքանը, bye։